Ես Հերմինեն եմ Սամվելյան, բնավորությամբ ճարտարագետ եմ, մասնագիտությամբ մայրիկ։ Եվ այսօր ձեր հետ խոսելու ու կիսվելու եմ 4 արժեքների և 12 սկզբունքների մասին, որոնք լրիվ փոխեցին աշխարը։ Ինչպես գիտենք, ցանկացած գաղափարի հիմքում ընկած է նախագիծը, իսկ ինչ բաներ հենց իմինը նախագիծ IT-ների համար, ինքը չկրկնվող գործողությունների հաջորդականությունը, որի արդյունքում մենք ունենում ենք բավարարված հաճախորդ։ Ամենակարևորը ինչից մենք պետք է սկսենք, մենք պետք է սկսենք մտածելու։ Ինչի վրա ենք մենք կանգ առնում, առաջի տարբերակում մենք ունենք գաղափար, չունենք կատարողներ, երկրորդ տարբերակում մենք ունենք կատարողներ, չունենք գաղափար։ Բայց այստեղ ամենակարևորը ճիշտ բացահայտել այն խնդիրը, որը կա։ Մեր խնդիրը, որ անպայման նախագիծը պետք է լինի յունիկ և չկրկնվող։ Օրինակ, ասենք սովորական հացի գործարանը ինքը նախագիծ չի, բայց ենթադրենք այնպիսի մի բան, որը մեկ անգամ է լինում և չի կրկնվում, ոնց որ իմ տղան Մարկոսն է, ինքը համարվում է նախագիծ ու կուզեմ բոլորը այդ նախագծերից ունենալ։ Ինչ է տեղի ունենում, երբ որ մարդիկ օգտագործում են այս սարքից, թվում է բոլորս գոնե մեկ անգամ հա հիվանդանոց այցելել ենք ու տեսել ենք, բոլոր երեխաները վախենում են։ Եվ ինչ տեղի ունեցավ, հիվանդանոցը պատվիրեց այնպիսի մի նախագիծ, որը յունիկ լինի, չկրկնվող լինի և որը բավարարի հաճախորդին։ Ու արդյունքում դիզայներները, ինչի մասին մենք այսօր խոսելու ենք, design thinking-ի մասին, առաջարկեցին այսպիսի մի հաճելի տարբերակ։ Ընդամենը օգտագործելով շատ քիչ ռեսուրսներ, մարդկային և նյութական, ինչ արեցին նրանք, նկարեցին և ասացին, որ տղա, դու ունես անսահման հնարավորություն, կարող ես ճախրել։ Հետևաբար մեր համար կարևորը ցանկացած նախագծի համար բավարարված հաճախորդն է։ Որպեսզի հասնենք այդ բավարարված հաճախորդին, մենք պետք է օգտագործենք հետևյալ 3 բաղադրիչները. ժամանակ նախագծի համար, ծախս և նպատակ։ Բայց ինչպես օգտագործենք այս ամեն ինչը, որ վերջում ունենանք այս տարբերակը, հա, որ 3 մեր մատիտը օքեյ է, շատ լավ է, հետո այսօր գիտենք, որ անընդհատ փոփոխվող աշխարհում ինքը կոտրվում է, բայց վաղը մենք ունենալու ենք մեկի տեղը 2 հատ մատիտ։ Այդ պարագայում մեզ օգնության է հասնում design thinking-ը, և այստեղ ամենակարևորը հետևյալն է, որ մենք գործ ունենք ոչ թե ապրանքի հետ, այլ գործ ունենք հաճախորդի հետ։ Մենք գիտենք, որ շատ դեպքերում, երբ որ մարդիկ սկսում են արտադրություն անել կամ ծառայություն մատուցել, իրանք սկսում են ամենաառաջինը what-ից, հա, ինչ անեմ, բայց այստեղ ամենակարևորը, որ մենք գիտենք Սայմոնի հիմնական սկզբունքներով սկսում է, why-նա, ինչու ես դա անեմ, ինչու է իմ հաճախորդը դա ինձանից ուզելու։ Այստեղ ամենակարևորը design thinking-ի համար ամենաառաջի փուլը դա զուտ ըմբռնենք ինչ ա ուզում մեզանից հաճախորդը։ Հաջորդ քայլով պետք է սահմանենք այդ, հա, մեր համար հասկանալի լինի։ Օրինակ, մենք ուզում ենք, ասենք, COVID-ի դեղամիջոց, որը կլինի 2-ից 3 տարեկան երեխեքի համար, ինքը կլինի անվտանգ, առողջությանը վնաս չի հասցվի և շրջակա միջավայրին նորից վնաս չի հասցնի։ Մյուսը մեր մոտ մտածելն է, մտածել ու էլի մտածել, հաջորդ փուլը, որ տեսնում ենք։ Այստեղ շատ կարևոր է, որ կիրառենք մտքերի գրող, այսինքն ամեն բոլորը իրանց մտքերը գցում են, այսպես ասած, սեղանին, և հետո տեղից վերցնում ենք շատ կարևորները։ Այստեղ հետաքրքիր գաղափարներ կա, որ IT-ն նույնպես կիրառում է, օրինակ, ենթադրենք ամեն մեկը սթիքերներով գրատախտակին կամ ինչ-որ միտեղ գրում է, ընդհանրեն ծաղիկ, կոշիկ, չգիտեմ, մեկ էլ բուժում ու տեղից այդ 3 բառերից ծնվում է մի հատ բառ, որ այնպիսի կոշիկ լինի, որ երեխան հագնի ու իրան բուժի, ընդհանրեն տարբեր հիվանդություններից։ Դրանից հետո մեր մոտ գալիս է նախատիպը, նախատիպը մենք դնում ենք շուկա, շուկայում կամ նեղ փոքր սահմաններում, հա, ալֆա տարբերակով կամ բետա տարբերակով մտցնում ենք շուկա, մի հատ փորձարկում ենք, տեսնում ենք, որ օքեյ է բոլորի համար, հետո նոր տարածում ենք բոլոր երկրների կամ տարածաշրջանի մասնակիցների համար։ Այստեղ ինչն է կարևոր, որ IS փուլում մենք միշտ ունենում ենք տեստից հետո, մենք միշտ ունենում ենք ֆիդբեք, այսինքն մենք միշտ լսում ենք հաճախորդը մեզ ինչ է ասում։ Շատ կարևոր է լսելու դեպքում չխոսելը, այսինքն մեր կարծիքը չփաթաթենք հաճախորդի համար, որտեղ շատ դեպքերում մեր մոտ գալիս են հաճախորդներ ու իրանք ասում են, ես ուզում եմ կոշիկ, որը կլինի այս դիզայնով, այն դիզայնով, բայց իրանք միջևեր չեն հասկանում ինչ են ուզում։ Այս դեպքում կարևորը ոչ թե արտադրողի կամ նախագիծ անողն է կարևոր, այլ կարևորը վերջի մարդն է, որ դա ստանում է։ Եվ վերջի փուլը, որ design thinking-ը անում է, վերջի տեսնա դնում է ամբողջ աշխարհի համար, հա, ու դրանից հետո ինքը էլի հետա վերադառնում ըմբռնում, որովհետև գիտենք, որ աշխարհը անթադ փոխվում է ու փոփոխությունները մեզ ուղեկցելու են միշտ։ Այստեղ շատ կարևոր է, որ հաշվենք,
vor ցանկացած ապրանք ինքը յուրահատկություն ունի եւ այդ յուրահատկություններով մենք պետք է առաջնորդվենք։ Եվ այս design thinking-ին հասնելու համար մենք կիրառում ենք 4 հիմնական արժեքներ եւ 12 սկզբունքներ։ Եվ ես կուզեմ մի բառել ասեմ այդ սկզբունքների եւ արժեքների հիմնադիրները ովքեր են եղել։ Ես կարծում եմ բոլորից հայտնի է այդ agile գաղափարախոսությունը, որը Waterfloyd-ի հիմնականում տարբերվում էր նրանով, որ սա ավելի ճկուն գաղափարախոսություն է, թույլ է տալիս լինել ավելի flexible, թույլ է տալիս բավարարել յուրաքանչյուր ու բոլոր հաճախորդին եւ թույլ է տալիս ունենալ MPC product, որից գոհ են լինում բոլորը։ Այս մարտիկ են մեղավորները, որ մենք այսօր հավաքվել ենք սեղ, եւ այս մարտիկ են մեղավորները, որ այսօր աշխարհը զարգանում է, նենց որ այսօր ամերիկյան համասարան լինում է Barecamp։ Կարևոր agile մեթոդաբանության այն է, որ ինքը արագ լուծումներ է առաջարկում բոլորին։ Ինքը շախմատային հաջորդականություն չի։ Մի բանը փոխվես, լուծում տալիս ենք։ Մի բանը փոխվես, լուծում տալիս ենք։ Շատ շատ կարևոր է, որովհետև մենք տնտեսում ենք գումար, տնտեսում ենք մարդկային ռեսուրսներ, տնտեսում ենք տրամադրություն։ Եվ կուզենամ ստեղ խոսել հիմնականում սկզբունքների ու արժեքների մասին։ Agile մեթոդաբանության առաջին արժեքում ասված է, որ մարդիկ եւ փոխազդեցությունները ավելի կարեւոր են, քան գործընթացները եւ գործիքները։ Այսինքն մենք ավելի կարեւոր ենք, քան այն ապրանքը, որը կա, որովհետեւ գնելով մենք հեռախոս, մենք երբեք հեռախոս չենք գնում, մենք գնում ենք կապը երկու անձանց միջև, կամ գնելով բնակարան մենք երբեք 4 պատ չենք գնում, մենք գնում ենք ընտանիք, մենք գնում ենք մտնոլորտ, մենք գնում ենք հարաբերություններ։ Այս տարբերակումը ջայլի հիմնական առաջնային սկզբունքն է, որ արժևորենք մարդուն։ Երկրորդ ամենակարևոր սկզբունքներից եւ նաեւ մեկը, որ աշխատող product-ը ավելի կարևոր է, քան նրա փաթեթավորումը։ Մարդիկ շատ ժամանակ են ծախսում ապրանքի փաթեթավորման վրա, բայց վերջնական այդ փաթեթավորումը ոչ մեկին պետք չի լինում։ Իրանք օգտագործում են հենց core ապրանքը։ Դրա համար, եթե what հարցը պատասխանում է փաթեթավորմանը, why-ը պատասխանում է հենց ապրանքին։ Սա շատ կարևոր է։ Եվ զարմանալի չի, որ շատ ընկերություններ անտեսում են բոլոր տիպի փաթեթավորումները, IT ոլորտում կլինի, հավելվածների ոլորտում կլինի եւ իրանք հենց ընտրում են ապրանքը։ Մյուսը, որ համագործակցության ցույցը հաճախորդների հետ ավելի կարեւոր է, քան պայմանագրերը եւ կանոնադրությունները, քանի որ անընդհատ ամեն ինչ փոխվում է եւ բոլոր task-երը մենք ստանում ենք online տարբերակով, այստեղ շատ կարեւոր է face to face շփումը, այստեղ շատ կարեւոր է մարդ-մարդ հարաբերությունները։ Մինչեւ դուք ստանում եք մի հանձնարարություն այդ աշխատանքը կատարելու, տևում է օրեր, ժամեր, տարիներ։ Մինչեւ դուք ասում եք, որ այո, ես սա արել եմ, էլի է տևում օրեր, ժամեր, տարիներ։ Որպեսզի այս բանը մենք չանենք, մենք օգտագործում ենք face to face շփումը, ինչը որ այս դարաշրջանում շատ ավելի արդյունավետ է գործում։ Եվ որ փոփոխությունները մենք պետք է պատրաստ լինենք փոփոխություններին եւ անընդհատ կարողանանք փոփոխել ծրագիրը։ Այստեղ շատ կարեւոր է, որ մարդիկ պետք է ունենան բազմաթիվ soft skill-եր, որոնցով պետք է առաջնորդվեն, ոչ թե հիմնական hard skill-եր։ Այսինքն մենք պետք է պատրաստ ու բաց լինենք ցանկացած փոփոխությունների։ Այս Barecamp-ը դրա պայծառ օրինակ է։ Ունես գաղափար, արի գրի խոսա, ոչ թե գնա տուն, մտածի ինչի մասին ես խոսալու, մի հատ թա փորձ արա եւ նոր արի։ Եվ արժեքները, որոնք սկզբունքները, որոնք հիմնվեցին այս արժեքների վրա, ես հերթով անցնելով կգնամ, հա։ Ինչ ասացին այն 12 խելացի մարդիկ, ասացին, որ մեր գերակայությունը հաճախորդների գոհունակությունն է։ Մի բանա հաճախորդ ունենալը, մի բանա գոհ հաճախորդ ունենալը, ստեղ կարևորվում է հաճախորդների գոհունակությունը։ Փոփոխությունները ողջունելի են։ Ցանկացած տարբերակում, երբ որ մենք ցանկացած ոլորտում, որտեղ մենք աշխատում ենք, շատ են լինում փոփոխություններ եւ շատ ղեկավարներ կան, որոնք չեն սիրում փոփոխություններ, որտեղ իրանք սիրում են հանգի, ստանդարտ, ժպիտով ապրել, բայց փոփոխությունները անթատ են ու մենք պետք է բան անենք, փուշ անենք փոփոխությունների, որ լինեն, որ հետո կարողանանք դրան կառավարել եւ ունենանք այնպիսի մասնակիցներ, որոնք շատ կարճ ժամանակում կարող են հասկանալ փոփոխության հայերեն ասած խասյաթը ու ըստ դրա կարողանան կառավարվել։ Մյուս սկզբունքն է, որ աշխատանքային արտադրությունը պետք է թողարկվի հնարավորինս հաճախ մի քանի շաբաթվա ընթացքում։ Օրինակ, եթե դուք, չգիտեմ, 2-3 տարում պատրաստեք մի հատ հեծանի ու դա չվաճառվի, դա ձեր համար լինելու է կատաստրոֆա, որովհետև դուք 2-3 տարի դրա համար աշխատել եք։ Այս սկզբունքով շատ են աշխատում խոհարարները։
ինչեն միշտ բավարարված խոհարարն է, որտեղ իրանք շատ կարճ ժամանակա հատվածում համով բան են սարքում, մարդիկ ուտում են ու դրանից գոհ են լինում։ Իսկ ցանկացած մարդ գոհ է ինչից, երբ որ աշխատանքը գնահատվում է։ Այս տարբերակում մենք ասում ենք, որ պետքա ենթադրենք application է ստեղծում, ինչ որ մի խաղ է ստեղծում, այդ խաղի նախատիպը դնում ես, մցնում ես շուկա, տեսնում ես ժողովուրդը ոնց է հասկանում, հա, գոհա գոչի, օքեյ, աշխատեց, գնաց առաջ։ Տարբերակը, որ ասացի Քաղցրավենիքի հետ կապված, մի դեպք ունեցանք մենք, երբ որ մի աղջիկ կար, դիմել էր մեզ, ասում է, ես ուզում եմ մի հատ խանութ ունենամ, խանութում վաճառեմ խմորեղեն, խնդրում եմ ինձ օգնեք, որպեսզի այդ բիզնես պլանը մենք կարողանանք առաջ տանել։ Ասինք, օքեյ, հիմնական քո core product-ը որն ալն էլի, ասեց քուքիները։ Ասի, օքեյ, վերցնում ես քուքիները, ինչ որ ցանկացած սոցիալ հարթակում դնում ես, որ ես պատրաստում աշխարհի ամենահամով ու բիո քուքիները, տեսնում ես, վաճառքը կոմա ստացվես, թե չէ։ Եթե ստացվես, նոր առաջ են գնում։ Այսինքն ինքը միա դրեց, վաճառեց, հիմա ինքը հայտնի, մի սրճարան ունի, այդ գումարով հավաքած, հա, հավաքեց քուքիները, վաճառեց գումարը, հավաքեց սրճարանը, կարողացավ բացի։ Այսինքն շատ կարևոր է այդ տեստ անելու պահը։ Նախագծի վրա պետք է աշխատեն մոտիվացված հաճախորդ, մոտիվացված աշխատողները, սա շատ կարևոր է, որովհետև փոփոխությունները մեզանից պահանջում են ժամանակ, մեզանից պահանջում են ռեսուրսներ եւ մեզանից պահանջում են աշխատանք։ Կա այստեղ եւս մեկ այդ 6-րդ point-ը, որ ասում է ուղակի շփումը շատ ավելի կարևոր է։ Եվ այստեղ կարևորությունը մեկը, որ 10-րդ point-ին ադրանանք, որ պարզությունն է շատ կարևոր։ Այն ինչ որ մատուցում եք հաճախորդին պիտի հնարավորինս պարզ լինի։ Այն ինչ որ հաճախորդ մատուցում ենք հաճախորդին պետքա լինի հասկանալի ու ըմբռնելի բոլորիս համար։ Եվ որ ամենակարևորն է, որ agile թիմերը պետք է լինեն բավականին փոքր, բավականին ճկուն եւ կարողանան իրար հետ աշխատել։ Ստեղ չկան հայրիկներ ու երեխաներ, ստեղ բոլորը աշխատում են հավասար սկզբունքների վրա, ոնց որ մեր կազմակերպություններում է։ Օքեյ, ես ավարտեցի, փորձեցի լինել բավականին կարճ ու բավականին պարզ, հիմնվելով այս սկզբունքների վրա, եւ վերջում կուզեմ մի հետաքրքիր բանով ավարտել, որ չկա հանճար առանց խենթության։ Օրինակ, ինչպես հա ստեղծվեց անլայն ականջակալերը, մեկը որոշեց այդ լարը կտրել ու ստացվեց։ Այսինքն ցանկացած հետաքրքիր բան անելու համար պետք է այդ խենթությանը պատրաստ լինեք, ու իմ կոչը ձեզ ու բոլորին, պատրաստ եղեք ցանկացած փոփոխություններին։